Ուր էլ որ լինես դու այս աշխարհում, ուր էլ որ տեսնես մի ցեղ մարդկային, եթե չհանդիպես այնտեղ դու հայ մարդուն, մի վանք կգտնես հայ գիրը ճակտին։ Երաժիշտ Վաչե Հովեյանը բանաստեղծ պապի Վաչակն Հովանիսյանի տողերն է ասմունքում, պոետի 90-ամյակն է։ Հայ ժամանակակից բանաստեղծի հարազատները հավաքվել են Մայրաթոռում հիշելու իրենց ընկերոջը։ 90-ամյա բանաստեղծը կյանքի մեծ մասը հենց այստեղ է անցկացրել։ Պապս 14 տարեկանում ոտքով ներքին բազմաբերդ գյուղից գալիս եւ ընդունվում է հոգևոր ճեմարան։ Հավատքը մեծ տեղ ունի Հովանիսյանի պոեզիայում։ Աղուհացի օրենքն իմացող բանաստեղծի տողերը մարդու հոգու գույներն են։ Ցույց տվեց, թե ոնց պիտի լինի մարդկային միստուկ կացը, իսկ նա նաև աղուհացի օրենքը գիտեր։ Նա իսկապես կերպար էր ոչ միայն բանաստեղծի, ընդհանրապես հայ մարդու, հավատավոր մարդու, իսկ իր գրի մեջ այդ կարոտն էլ կնշմարեք, կտեսնեք ինչ թանձր կարոտ է, իսկ ինքը հետարքել մի վերնագիր ունեցավ կարոտի գույնը։ 1999 թվականին կյանքից հեռացավ Էջմիածնի Գևորգյան ճեմարանի սանը, մեզ թողնելով գրքերը «Իմ անուշ մերիկ», «Կարոտի գույնը», «Վաղվա համար»։ Էդգար Ղուշչյան, Վաչե Մատինյան, Հայլուր։